kiras sinis icha katarum afiche ich hatte sadreinois venin ichsa khanen verevnen knakares os gtongavor aghpet ba drama meni jura eni jura iste bay tog khntrumum tog kadar ga aper tag shamshajan chezi banas chta tsanr chem ban chuli ne chava tanem mersi sen sag jura bay tma ba dardar ga es eshan iste sa dardar ga es Հողնաս էս բնես։ Բայց հիմա սա ի՞նչ են ասում, ու՞մ եք դիմում։ Ախպերերին վառանքով ոչ մեկ յանատանը ցավատանը դուրս բնում է հիմա, ու՞մ եք ասում գնացել են թաղապետարան ասում է, դե գնա քո ասել ու գլուցի։ Քա էս մեր թաղապետարանը։ Երևանու թաղապետարանը։ Հա, ասում է մենք ոչ մի բան ասում, գոնե տրակտորը բերեք սեվագին ջանից քանդեն տան դնդե։ Ընդ ասում են տրուբակա հանել է, այդ տրուբի տեղը ախպերը, քանի որ հիմա սա լցում է, այս աշկի դեմը ախ առաջ չկար։ Եթանք հիմա վերևը, Շամշեր ջան, ես հիմա շունս թե էլի։ Եթանք հիմա վերևը, տես պատերը ի՞նչ ձև է։ Բայց ստեղ բայց վիոլա ջուրը անելիք չունի, թե ունի։ Ախպեր, ես չեմ վիոլա ջուրից այ հիմա, հիշում ես Շամշեր տան դեմը որ լրիվ քանդվել է դու ելի եկա ցավը տանը, սևակի տունը բլա խեշտղին գնաս հազարտունը սարքի աբրամ։ Ովս չի աբրամ։ Իրար հետ եք մեծացել։ Իմի ներս չեմ կարա իշնեմ։ Չէ, ես ուզում եմ ես, արի։ Չէ, ես իշնեմ որ նկարեմ, արի, մի րոպե։ Արի, սյանի, ես կպայեմ արքան, հարանքը։ Էսի սաղ տան հիմքերի հերը անիցում է։ Ահա, մեր հեսա հենց վերևի զանս նա ի՞նչ ձև է ճակե բաց է, Շամշան ջան։ Հիմա էսի քանի տարի է այս վիճակնա։ Տարի չէ, էսի մի քանի ամիս։ Մի քանի ամիս, բայց առաջ չկար, չէ։ Ой, си ветангавура. Эси ветангавура. Хена ջուրը գնում ախպե։ Հա, հա, հենա։ Նայ։ Ճամփեն փակ։ Էսա բերը մոտի տասն։ Սալարկայինգ լծ։ Նայ, նայ, հենա, նայ, ջուրը էսա։ Հա, հենա, անեց էթում, հենա։ Փոխին։ Իսկ էսի, էսի խմելու ջուրա թե ռոռոկմա։ Ան դա էտ կանալիզացիայի ջուրերն ա։ Նայ, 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 էսա, տես մոտի կասրեցի, նայ ջուրը։ Հա, հա։ Ու սենց գնում ա։ Որ ջուրը, այսինքն Ես դուրս գալու։ Իմի ճամփենը դե փակին քրծրեց դե դուրս գալու։ Էսի սենս կգնա ու հիմքի հերը կանեցի տների։ Ու մենակ ձեր տունը չէ՞ մի քանի տներ։ Շատ։ Սա սալթաղ որ փողոց որ 18 փողոց 66 տուն։ Նույնն է մոտի կաստում են։ Հա։ Ջուր մաքուր է ջուր այս։ Հա, մաքուր ջուր։ Էսի հիմա խմելու ջուրը հարազատ։ Հա։ Նա ի՞նչ մաքուր։ Ասում եմ բանա, քլոր չկա մեջ։ Ասում եք քո գենիտակով գայլիշ քլոր մնա։ Այդ քլորը ասա դուք եք արեստական լցում։ Հա։ Դուք քո ասիդ 10% ես։ Էս այսինքն Մարկան ծեղած չեղած սաղլնայ ոնց է քան։ Այսինքն սրա հարցի լուծումը ո՞րն է դուք պատկերացնում։ Սևակեն տան մոտը ցուլատեր են քանդեն, չէ՞։ Հա, Սևակեն ծեղ հայա թող քանդեն։ Միջակեսի հայկի 49 թվի սարքա շենքա է։ Այս սաղ ճակրես վերջեսա, չի առաջացել։ Հայրիկը ես ձեր ֆունդամենտ ես ձեր իշեն սարկաճրել են ճարտարապետի նարար ծնող եք ունես ձեր Շամշան ջան հրամարակի դեպ կամարները հայրիկն է ախպել Թամանյանի հետ ապանարի հայրիկը լստեն է բրիգադեր հիմա էսի կաղա մի օր քնես մեկ էլ կարող է երեխիքս դե չեն մնում տակեսա Շամշան թողները ստե չեն մնում երեխիքս դե չվա երեխին գկա կխաղա երեխին շատ ա իմանում թողը գաստե մնա Իչելն արի վարսով ամրում են ախպեր արա Շամշան ջան ցավը տանը Ես բան չունեմ սարսել ազգի պարտավոր են բայց դե միտեղ ես էլ իմ ամագը նոմա ունեմ 90 թվից միջև 94-ի վետերան տղա եմ կրված մարդ ախպեր վիավորված ախպեր բայց ոչ միտեղ ոչ չի ասեմ Շամշան ջան Ուղղակի հիմա թաղապետարանը պետք է բարի կամ դրսևորի գան Սևակենս դուրը բացել տան ու այդ վիոլա ջրի հետ համագործակցեն թաղապետը չէ քաղաքապետը կամ քաղաքապետարանը Իսկ նրանք ասում են մենք վարչով ապրում ենք չէ՞ ասում մենք ոչ մի բան չունենք ասում են ոչ դրա ո՞վ ասում ես պրյամոս քաղաքապետը ասում աշուն ջան ոչ մի բանով չկարա դիոք
Հիմի եթե դեմը չառնեն, քո տունն էլ։ Հա, այս այս օրին։ Աստված չանի այս օրն անգնելու։ Հեսա սևակի տունը ո՞նց է, հիմքից նայ, բալկեքով, բանով, ամբողջ տունը նստել է։ Հիմի ստե քանով բան աղի, հիմի ջուր են կողմից, լցում է քո տուն։ Այսպես բռցնում հիմի։ Քո տուն հիմի քո տան, քո տունն էլ կամաց կարան մի տարվա մեջ։ Հա։ Այտենց։ Մի տարի չի, մի քանի ամիս։ Հա։ Իմ այսինքն ճիշտ տարբերակը գտնում եք, որ սա քանդեն։ Հա, քանդվի տենան կուրդուց է գալի ջուրը քտենք։ Այդ ջրի գալացող մասը։ Այսինքն հիմա որ ես գնում եմ, եսի գնում եմ դեպի ջուրը, ես հատվածով ա գնում։ Այն կողմը ձեր տունն է։ Հա, հենց այդ կողքը, հենց այդ պատը։ Եթե դեմը չառնեն, մենակ ձեր տունը չէ։ Մի քանի տներ, մի քանի տներ։ Տակի տներով տանում ա։ Սևակ ինչքան տանջվեց։ Սաղեղածը դնում էր սրա վրա, բայց դա։ Սևակին ստան հասցեն ոններ 18 փողոց 60 այդ տնից ջուրը գալիս է արդեն ձեր հա 18 այն կողմն էլա չէ հա լավ էս էսից ստեն փողոց լավ արդեն պարզ է նայ դարպասներն էլ է խախտվել սա փախել է սա իջել է Հարդա դիմա բնակի շիներն ասում են,
Եսի մենք կարանք մեր ուժերով քանդենք, մաքրենք, որտեվ խցամ։ Մի հատ խնդրում դուք ասեք էլի, դուք իրանց ասեք էլի։ Ես չեմ ծնվել, ես չեմ ծնվել, տրուբեն եղել է։ Հիմա ես տրուբեն ձեր ցավը տանեմ, ահա։ Ահա։ Շորին էլ չեմ ապսում, ահա։ Էսի ծեյան էլ չի ետում։ Էս մարդը օրվա մեջ 3 անգամ գալիս է շշով բացում է։ Ժիվոյ մարդ, կայնացած դեմը։ Ուղղակի այդ տրուբեն ինչեւ ուր է ետում։ Էս տրուբեն մերն է մարևիտ։ Միչեւ միչեւ ետում է բաղչի տակը։ Ծերն է, հեսա։ Ժուրը պրամը տան տակն է ետում ապը։ Հեսա, տրուբեն հեսա, միչեւ էստեղ ազգալի։ Էս տրուբեն։ Էսի տեստեղը նա կար տրուբա կա քծածա բաղչի մեջ։ Ես ետում այս թոխմախ աղա լճի մոտերն ա լցում։ Իսկ ես ինչ ժուր։ Ես ժուրը չգիտեմ, ես չեմ ծնվել ժուրը եղել ա։ Հիմա ես իրանք ասում մենք կարանք, մեր ուժերով անենք, թաղապետանը կգա կտու գանի։ Ասում են հավքում ենք անենք, չեմ իմ անում։ Գոնե տրակտերը քանդի մաքրենք։ Հանդի, հա, տրուբեն հանի։ Թաղապետարանը կարա բարի կանք դրսևորի անի։ Ես տանտերը առաջ, ստե ուզում էին փակեն, կալոդեց, փակվեր, չթողեց, հմի չկա այդ մարդը, բերեք փակեք դեր։ Որ կալոդեց անեն օգուտ կտար, չէ։ Զիբիլ են լցեն մեջը։ Զիբիլ են բերում լցում։ Մի հատ պահակ ա պետք, զիբիլը չլցեն մեջը։ Մի հատ դժվար ա, մի հատ կալոդեց։ Զիբիլի յաշիկը հանել են, զիբիլի յաշիկը ճիշտ են արել հանել։ 3 անգամ մաքրել է մեջը։ Յաշիկը մեն հավտան կարեմ անեմ մեջը։ Կարնել գրիշանը հանում գեղամիտ։ Գրիշը գեղամիտ բախանդալու լացելու բանակ մերը մարելու։ Բա մերան քար հանելու։ Անընդհատ ավտոմեքենաներ են, չեն գնում։ Հա, այնքան ավտո ենք կրացել են, հանել են, գիշեր եկե դուրը ցեցել, դանգրատում մի հատ ավտոն հանենք դուր։ Դար դանգրատ, քարը թողնում հետո իրա շատ պետն է որ քարը մնում մեջ։ Խոտեր մեջը քչի երևում։ Փոսակ են կարող դիտի ճամբա։ Մութելա։ Մութը, չէ, մութը մութ չի։ Մութը մութ չի։ Շեն մնա, լավ է, երկու հատ լուս բերին ձերին։ Էնքան բողոքեցին մեր հարևան վալերը, բողոքեց, բողոքեց քա։ Բերին լուս դրին։ Լուսել չա։ Հարևան վալեր ասեց վերեք լուս քա։ Ո՞վ է հաշվի առնում։ Ո՞վ մի քիչ որ պաշտոն ունի, նրան հաշվի են առնում։ Բանվորին ո՞վ է հաշվի առնում։ Արա բասախտուզի չի կարելի ցանկ զեռնում դժվար հաշվի ջանարա։ Մարսու ասածունը չի գալի տենը մի հատ կա գաղտնա քնի իրանք եւ ախտել է կա դուել է կտե հիշում ես որ եկա բա դու ապի ասում ես կար ասում այսօրվա դրությամբ չկա տրակտոր ասում եմ ախտել ոչ կարող այս տրակտոր չեմ երեք քար էին գցելի մի հատ տրակտոր բերեն քանդեն ըդից դե տրուբ են թազա շամշեր ջան քցեն պրծի շնորհակալ հա լրիկ մակ որոշ չափով կթեթևանա դե կարծես հոշար չի կա այնտեղից տնա տրուբ են հանել են ջարդած սալիսին տրուբ են ջարդած կտոր տրուբայա հանել են այսպես մնացել է ծերը դրին փագին ասին մենք կբացենք էլ չեկան արին ու գնացին շատ պես նա ու տունը կլացում